Սահմանի մասին երկու շաբթի ուշ երեկոյան ադրբեջանցիները ականան ետերովու խոշոր տրամաչափի հրաձգային զինատեսակներով կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածի հայկական դիրքերի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացրել է, որ պատասխան գործողություններով կրակը լրացվել է, հայկական կողմից կորուստներ չկան։ Ավելի ուշ գերատեսչությունը ապատեղեկատվություն է անվանել ադրբեջանական կողմի տեղեկությունը, թե հայկական զինված ուժերը կրակ են բացել սահմանի հարավային և հյուսիս արևելյան հատվածի ադրբեջանական դիրքերի ուղությամբ։